Մեկ տարեկան պատկերասպյուրի հայժամեն, բարև ձեզ հարգելի դիտողներ։ Ուրախությամբ և հպարտությամբ կթիմավորենք ձեզի հաղթանակի տարին բոլորած։ Եվ ինչպես միշտ, այսօր ալ անվախորեն հնչեցնելով հայ լեզուն, ձեզի պիտի ներկայացնենք անագնգալներով լեցուն հայտաքիրմը։ Այժմ արևդրական ծանոթությունների անմիջապես հետո հայտաքիրը պիտի սկսենք վերապատվելի դոկտորյանի կրոնական բաժինով։ Անհավատալի օրեն ճշգրիտ հագաչրային էլեկտրոնական քորց պիաժեն հղգված ու շարված է գարգ 125 գրամ միացույլ 18 քարատ ոսկիներով։ Պիաժե քորց զվիցերիական այս թանգարժեք քիմիական գարույցը էլեկտրոնական գադարումով դիեզերական ժամանակներու գադարալակորձված հնարքն է։ The lovely new offices of American International Bank, located next to the Biltmore Hotel in downtown Los Angeles. I'm James Dorian, president of the bank. We understand your business and your financial needs. We offer a variety of loans to help your company grow. We're specially staffed to help people from other countries. Whatever your banking needs, come to American International Bank or phone 626-3500. Rametsek, American International, Tramaduna. Hollywood Bazaar. Hollywood Bazaar, 54-33 Hollywood Boulevard, Hollywood-ի մեջ ամենամեծ վաճառադունն է հայ բաշտոնյաներով, որ մեկ այցելությամբ կարելի է գտնել դունիմը բոլոր գարիկները, գագարասի, հագուստեղեն, տելևիզիոն, փանչերեղենի և ուտողներու տեսակներ, նույնիսկ հայկական ուտեստեղեններու ողբաժին, և ոևէ առիթներու համեմատ ապակեղեններու և զարդեղեններու բազմատեսակ նվերներ։ Իսկ մեր հայրենակիցները, եթե այցելեն Hollywood Bazaar և ասեն, թե այս հայտարարությունը հայ տելևիզիոնի վրա տեսած են, իրենց պիտի դրվի երկաբնակ մա առանց վճարումի որպես նվեր։ Այցելեցեք Hollywood Bazaar Hollywood-ի մեջ։ Սիրելի աշխատիցներս, մի քանի օրեն միտի դոնենք սկանչելի դոնմը, և մենք հայերս իրարու միտի ասենք Քրիստոս ձնավ և հայտնվեցավ։ Իրավ է, որ արդեն այդ ձնունդյան ներգայության մեջ իմ ամդածենք, պոլոր աշխարի մեջ բադրաստյուներ գտեսնվին, պոլոր այս իրսայն ամերգայի մեջ ինչ խանութ որ գմտնենք, սկանչելի ձնունդյան երգերը գլսենք, ձնունդյան հոգին է արդեն, Հիսուս աշխար եկած է, ամենամեծ սկանչելի պատմությունն է, պատմական իրականություն մնե ասիգա, որ Քրիստոս ձնավ, և անիգա եղավ Բեթլեհեմի մեջ, հութայի երգիրը, այս մեծ մարգարյական լրացումը գադարվեցավ։
եւ որ գգարտան Աստծո խոսքի մեջ, Աստվածածունի մեջ գսե որ իրեն ներուն եկավ եւ իրեն ներա զինք չընդունեցին։ Բայց անոնք որ զինք ընդունեցին անոնց իշխանություն նվավ Աստծո որդիներ գոչվելու։ Եվ ասիկա Հովաննու առաջին գլուխ 12-րդ համարի մեջ կգարթանք. Հիսուս Քրիստոս աշխար եկավ մեղավորները փնտրելու եւ զալոնք փրկելու համար։ Անիկա չեկավ թադաբարդելու, հապա եկավ գործվածը փնտրելու եւ զայն փրկելու համար։ Այս օրնյալ ծննդյան պատգամը անե որ այս Հիսուսը, որ Բեթլեհեմի մեջ ծնավ, գուզե քուր սրդիտ մեջ, հոգիիտ մեջ ծնիլ, իրավ մոգեր եկան արևելքեն եւ եկան աստղեդեվելով կդան ծննդավայրը, կդան Հիսուս մանուկը, երկրպագեցին գսե, բաշտեցին զայն, իրենց նվերները տվին եւ անգևերջը նոր ջամփայով մքացին, հովիվները տեսան ռեշտակները, անոնց երգերը լսեցին, սկանչելի պատգամը, որ այդ ռեշտակները տվին, սեզի այսօր մանուկ մծնավ մսուրի մեջ, այսօրնյալ պատգամը մագան Հիսուս Քրիստոսի ծնունդը, որ իսկապես հիմա գտնենք մենք, այն է որ Հիսուս Քրիստոս մեր սրտերում մեջ ծնի, մեզի դա վերստին ծննդյան այդ մեծ հրաշքը, նոր կյանքը, նոր ճամփան, ինչ սկանչելի բան է Հիսուս Քրիստոսը ունենալ մեր սրտերում մեջ։ Ուրեմն ցեզի գսեմ, թանկագին հայրենակիցներս, Քրիստոս ծնավ եվ հայտնվեցավ, եվ ձեր պատասխանը որ պիտի լացեզի մեզի մեզ ավետիս, մեր ասկը հայ ժողովուրդը ընդունեց Հիսուսը, իրավ որ իրեն ներուն եկավ չընդունեցին, բայց մենք ընդունեցինք եւ Աստծո որդիներ գոչվեցանք, դերը ձեզ մեծապես օրհնե։ Նշենք թե վերապատվելի դոկտորյան պիտի քարոզե հարաճիկա կիրակի Փասադենայի Սաղեմ եկեղեցու մեջ, ներկա եղեք եւ զորացուցեք ձեր հավատքը, եւ այժմ կարևոր ծանոթությունների անմիջապես հետո ազգային լուրերը պիտի հաղորդե Լեոն Ֆերմանյան։ Սեպտեմբերը տարածվեցան երկնքի վրա ով Լիբանան, առաջին անգամ լալով պիտի ցուցադրվի Լիբանանի քաղաքական պատերազմի առնչությամբ դվյալներ նշող, անխդիր փացադրություններ արտահայտող, ականադես եւ վայրակ տեսարաններ բարձող խիստ կարևոր շարժաբատկերը։ Այս փացարիք վավերագրական մեկուգես ժամ դեպող քունավոր շարժաբատկերը պիտի ցուցադրվի մեկ օր միայն՝ Գիրագի թեկտեմբեր 21 երեկոյան ժամը 8-ին Հոլիվուդ Պալադիումի սրահին մեջ, Հոլիվուդ։ Դոմսերը կարելի է ապահովել ձեր շրջանի հայ խանութներեն եւ նույն օրը սրահի մուտքեն։ Մի փախցնեք առիթը եւ ականադես վկաները եղեք Լիբանանի քաղաքական պատերազմի անիմաստ, անմարդկային եւ քազանային եղբայրասպանությունները բացադրող եւ բարձող այս բացարիք շարժաբատկերով։ Ատլաս կարասիներու վաճառատուն։ Ատլաս կարասիներու վաճառատունը միակ հաստատությունն է Հոլիվուդի շրջանը, որ կարելի է գտնել բարձր որակի գահկարասիներ, հյուրամատչելի քիներով եւ վճարման հեշտ պայմաններով։ Այցելեցեք Ատլաս վաճառատունը եւ փախտադեցեք կարասիներու որակն ու քիները ուրիշ հաստատություններու հետ։ Ունի նաեւ տելևիզիոնի ջոխ տեսակներ։ Ատլասի մոտ պիտի գտնեք նոր Զենիտները, որոնք ավելի հստակ պատկեր գցողացնեն եւ 105 հավելյալ գայաններ կբարունակեն։ Զենիտի նոր արդարդությունները տեսնելու համար հանդիպեցեք Ատլաս կարասիներու վաճառատունը։ Վաճառատունը օգտակար կհանդիսանա նաեւ նորեկներուն իր հայ պաշտոնյաներով։ Ատլասի հասցենը 5527 Santa Monica Boulevard, Western Ports and Mechanic Khanut Aremut։ Ատլաս կարասիներու վաճառատան մեջ կարելի է գտնել նաեւ Thamesville, Stanley եւ High Brighton նախնդրելի կարասիները։ Le Baron Chenorayev, ուրամեն օր կսպասարկվի հայկական եւ եվրոպական բարձրորակ ճաշեր եւ բազմատեսակ խմիչքներ։ Le Baron Chenorayev ցեզի կկոհացնե նաեւ իր յուրահատուկ եւ ջոխ հայտակիրով։ Ներկայիս ելույթ կունենան հայկական եւ իտալական երգերով Արդաշես Սեմերջյան, հայկական եւ բարսկական երգերով Հենրիկ Միհրանյան, հանրազանոթ Վիսոցկի Ջիպսի երգերով
Krisha Greenberg. Amerikan երկերում մենագադար Patty Lee. Եվ անշուշտ ժողովրդական սիրված երգիչ նույն ինքը Նորա Էր. Իսկ ամեն գիրակի եսօրի հետ ժամը մեկեն սկսյալ Le Baron Chenorayer-ի հայկական քարյակը ցեզի պիտի խանդավարե ժողովրդական և թասական ընդիր երգերով. Այս բոլորը Le Baron Chenorayer-ի հյուրասեր հարգինդար. Le Baron Chenorayer-ի հասցեն է Hyrule, South Brand Boulevard, Glendale. Le Baron Chenorayer-ի հայդակրին մաս կգազմե նաև միջին արևելյան բարերու վարպետուհի Նարիանա. Չորեքշաբթի, դեկտեմբեր 31-ին, գիշերը, Le Baron Chenorayer կազմակերպած է նաև նոր տարվա խրախճանք, ճոխ հայտակրերով, խաղերով, արժեկավոր վիճակահանության նվերներով և բազմաթիվ անակնկալներով. Սեղանները ապահովելու համար հերացայնեցեք Նորայրին հետևյալ թիվով. 2-4-6-4-9-4-6. Արգեսոր գաղորդենք ազգային և միջազգային լուրեր, Իստամբուլ, թրքական գարավարությունը, ինչպես 1915-ին, այս տարի եվս սկսած է չժվարություններ դալ հայ մտավորականներուն, աբորենի ցերպագալություններով և հարցակնություններով։ Պայման է, որ բոլոր հայեր միանան և այս հարցը արձարձեն Ամերիկայի և Եվրոպայի մարդկային ազատությունները սիրող ժողովուրդներուն կով։ Պատմութեն են տաս չարնողները անպայմանորեն կգրկնեն նույն սխալը։ Կիպրոս 800 դարվան հնություն ունեցող հայկական մագարավանքը ամբողջովին քանդված է թրքական իշխանության ցկողմէ։ Ինչպես պատմական Հայաստանի մեջ գտնվող հայկական գոթողները, մագարավանքն ալ այսօր դարձած է թուրք հովիվներու ապաստանարան։ Գլենդել, շնորհիվ Անուշավան Քահանա Արտինյանի երկարադև աշխատանքներուն, այժմ գոյություն ունի հայկական բաժինը Hollywood Hills Forest Lawn Kerzmanadan Match. Հայկական այս բաժինը պիտի փոխանցագե մոտավորապես 1000 հողաշերտեր։ Մարամասնություններու համար թիմեցեք ձեր եկեղեցիներուն հոգևոր հովիվներուն, հուսանք մոդադեն են արիտը կստեղծվի հիմնումին զուտ հայկական թամպանադանմը։ Են սինո, շապատ 30 նոյեմբեր գեսօրյա ժամը 4:30-ին դեղի ունեցավ բացման արարողությունը Ֆերահյան վարժարանի նորագառույց Արզումանյան սրահին, արարողության նահակահեց նորին սրբություն Քարեկին II աթորագից կաթողիկոս։ Թորոնտո, ամենան հայոց կաթողիկոս Վասկեն Արաչինի հրամանքով Կանադայի եկեղեցական թեմը պիտի բաժնվի Ամերիկայի թեմեն և պիտի ունենա իր անձնական ձրագիր կանոնակիրը։ Նորեն Թորոնտո, դեր և դիգին Լևոն և Պերուս Բաբայաններու հիմնարկը $300,000 նվիրեց Թորոնտոյի Հոփենտմենի գետրոնի շինության ֆոնդին։ Իբադիվ այս իշխանական նվերին նոր գետրոնին հանդիսասրահը պիտի գոչվի Հոփենտ Միության Ալեկ Մանուկյան մշակութային գետրոնի Լևոն և Պերուս Բաբայան հանդիսասրահ։ Los Angeles, University of Southern California նահակահը դեղ արգեց համալսարանին ամենեն աստեցիկ փող նահակահներեն Զոհրաբ Կապրիելյանը։ Կապրիելյան սակայն պիտի շարունակե վարել համալսարանին չափակիտության ամբիոնը։ Նորեն Լոս Անջելես, Գրանտ Բեգլարյան, USC համալսարանի գադարողական արվեստներու դնորենը 1980-ի դարվան մարտը ընդրվեցավ Armenian Professional Society-ի կողմէ։ Թեհրան, Սպիրկյան առանչին սերունդին արժանավոր ներկայացուցիչ Անդրե Ամուրյան ոչ ևս է։ Ամուրյան եղած էր Ալիկ Թերթին խմպակիրը, այն իր եդին թողուց քրական հասարակագիտական հարուստ վաստակմը։ Այժմ գանցնինք միջազգային լուրերու, Իրաք-Իրան պատերազմը դագավին կշարունակվի։ Բասրային հասած լուրերու համաձայն, հարավային Իրանի Աբադան քաղաքը բոլորովին շրջապատված է Իրաքյան ուժերու կողմէ, իսկ Իրանի Խորամշահր քաղաքը քարուքանդ դարձած է։ Վերջին լուրերով Իրան հայտարարեց, թե Իրանյան օդանավեր ռմբագոծեցին Իրաքի մեծակույն Քայրուղի նավահանգիստները, իսկ Իրաք հայտարարեց, թե Իրաքյան ուժեր սպանեցին 420 իրանցիներ, որոնք կճանային շրջապատված Աբադանեն փախուստ տալ։ Սակայն եվրոպացի չեզոք ագանադես մասնակիցներ հայտարարեցին, թե երկու կողմերն էլ կչափազանցեն իրենց հաղթանակները։ Երուսաղեմ, Իսրայելյան ուժերու և արաբ ուսանողներու միջև փախումները շարունակվին։ Երեքշաբթի օր Իսրայելի բանակին պատկանող ուժեր փակեցին Բեթլեհեմի համալսարանը։ Այսօր հորդանանի մեջ գտնվող երկու ուրիշ համալսարաններու արաբ ուսանողները թիմեցին դասատուլերու։ Արաբ ուսանողները այս միջոցներով գուզեն փոխել երկու արաբ քաղաքաբեդներու այսօր հորդանանեն արդաքսումին։
Israel, Camp David-ի համաձայնագրության գծով Իսրայել երկար բանակցությունները հետո ազատ արձակեց 106 եգիպտացի բանդարգյալներ։ Ըստ եգիպտոսի, դագավին 94 ուրիշ եգիպտացիներ կգտնվին իսրայելյան բանդերու մեջ։ Washington, ձերագուտական Charles Percy-ի հայտարարությունը Մոսկվայի մեջ, թե պետք է հիմնվի Պաղեստինը Յասեր Արաֆատի դիրավերության տակ, խստորեն քննադատվեցավ ամերիկացի աստեցիկ կառավարական թեմքերու կողմանե։ Իսկ Բեյրութի մեջ Յասեր Արաֆատ հայտարարեց, թե ինք ամերիկա հրավիրված է Միացյալ Նահանգներու եկեղեցական իշխանությանը կողմանե։ Նյու Յորք, երկու շաբթի գիշեր Ջոն Լենոն Բիթլս խումբին հիմնադիրներեն սպանվեցավ իր բնակարանին առջև։ Ամեն անգամ, որ համբավավոր անցմը սպաննվի Ամերիկայի մեջ, ժողովրդական ընկերակցություններ գճանան ադրջանակ գրելու օրենքները խստացնել դալ։ Նորընտիր նահագահ Ռոնալդ Ռեյգան սակայն հայտարարեց, թե զենք գրելը արգելելը զորավոր աստակմը չէ այսպիսի անհիմն սպանություններ կասեցնելու մեջ։ Իսկ մարզական լուրերով, նոեմբեր ամսուն Սան Հոզե համալսարանի մեջ գայացած ամերիկյան ախոյանության ջիդոյի մրցաշարքին ընթացքին երկու ֆրանսահայ մարզիկներ երկրորդ և երրորդ դեղերը գրավեցին։ Ռաջեր Հայրաբեդյան և Բերնարդ Չուլոյան կմասնակցեին ֆրանսայի գազմին։ Ֆրեզնո 1980-ի հյուսիսային Կալիֆոռնիա ողիմպիական խաղերը դեղի պիտի ունենան Ֆրեզնոյի մեջ և ոչ թե Օքլենդի մեջ, ինչպես նախօրոք։ Շնորհակալություն և ցտեսություն։ Մեր աշխատագիտներեն Թերասանուհի Կարինե Մանվելյան բախտավորվեցավ աղջիկ զավակովնա։ Այս ուրախ արիթով հայ պատկերասպյուրի ընկերությունը գշնորհավոր է դեր և դիգին Մանվելյանները։ Հարաճիկա կիրակի թեկտեմբեր 21-ին տեղի ունենա նաև Զեյթունի հերոսամարտի 85-րդ տարեդարձի տոնակատարությունը։ Հավարձ սուրբ պատարագի Հոլիվուդի Սուրբ Կարաբեդ եկեղեցվո մեջ նախ պիտի կատարվի հոգեհանգստյան պաշտոն ի հիշադակ Զեյթունի նահատակներուն։ Եվ կեսօրե ետ կժամը 1:30-ին նույն եկեղեցվո սրահին մեջ տեղի պիտի ունենա մադաղի ճաշ և հերոսամարտի տոնակատարություն։ Հիշադակությունը կազմակերպած է Զեյթունի հայրենակցական միության վարչությունը։ Սիրով կհրավիրվի հայ ժողովուրդը։ Նոր դարվա շքեղ ճաշկերույթ բարահանդես գազմագերբությամբ գլենդելի հայ գետրոնի հանցնախումբին մասնակցությամբ հանրաձանոց ժողովրդական երգիչ Փոլ Բադալդլյանի և ընկերակցությամբ Շիրակ նվագախումբին։ Այս գերուխում խրախճանքը դեղի պիտի ունենա չորեքշաբթի տեկտեմպեր 31 երեկոյան ժամը 8:30-ին սկսյալ Pickwick Royal Crest շքեղ սրահին մեջ 921 Riverside Drive Burbank։ Դոմսերը կարելի է գտնել ծեր շրջանի հայ խանութները և կամ հեռախոսելով գլենդելի հայ գետրոնը հետևյալ թիվին 243-5059։ Ուրեմն արձանագրեցեք ձեր մոտ Glendale High Getron-ի նոր դարվա խրախճանք ճաշկերույթ բարահանդեսը չորեքշաբթի տեկտեմպեր 31-ին Pickwick Royal Crest սրահին մեջ Burbank։ Առևտրական ծանոցումները հետո պիտի շարունակենք հայտակիրը։ Setrak Art Photography, Setrak Hovsepiani, լուսանգարճական խանութը գլենդելի մեջ, միակ լրիվ լուսանգարճական խանութն է, ուր կարելի է նգարվիլ պասպորի և իմիգրեշնի օրինավոր բատկերներ, ընդանեգան և անցնական պորտրեներ, յուղաներգով վերարտադրված պորտրեներու նգարներ և հին բատկերներու նորոգում։
Այժմ լսենք հետևյալ ծանոթությունները։ Ուշադրություն, այսօր գիրագի տեկտեմպեր 14, երեգոյան ժամը 7-ին։ Այս արիթով հիշեցնենք ձեզ, թե եթե կփապակիք Աննա Նշանյանի ձայնաժապավենները, կասետները ունենալ, դիմեցեք Fountain Liquor խանութը, խանութի հասցեն հետևյալն է, 4711 Fountain Avenue, Hollywood-ի մեջ։ Բարև ձեզ, հարգելի դիտողներ, անցյալ շաբաթ կամ երկու շաբաթներ առաջ երկարձեմ, արիթ ունեցանք և բախտավորություն ունեցանք ներկա գտնվելու Լաս Վեգասի մեջ, Dunes Casino Hotel-ի մեջ, հայկական գիշերը վայելելու, ուր ելույթ ունեցավ հարազանոտ ժողովրդական սիրված երգիչ և գրնանգսել նույնիսկ միջազգային երգիչ Մանուելը, ուր խանդավարեց ժողովուրդը։ Այդ արիթով հրավիրեցինք Մանուելը մեր մեջ, որպեսզի այդ մասին մի քանի խոսակցություններ ունենանք մեր բարեկամին հետ։ Մանուել ջան, ուրախ ենք, որ այսօր արիթը ստեղծեցիր և եկար մեզ այցելելու հայ ժամը և միանույն ժամանակ արիթ ունենալու խոսելու համար ժողովրդին հետ։ Մեր պատճառը, որ քեզ հրավիրեցինք այստեղ այսօր այդ գիշերվա մասին փոքրիկ քաղաքապարմ ունենալու համար կամ մանրամասնություններ տալու համար անհայրենակիցներում, որ արիթություն ունեցան այդ գիշերը հոն գտնվելու և վայելելու։ Եվ իրականության մեջ պատճառը այն է, որ իրական պատճառը, որ քեզ կանչեցինք այստեղ, այդ բացարի գիշերը, որ այդտեղ տեղի ունեցավ Dunes Hotel-ի մեջ, թե օդարներու, թե հայերու ներկայության, բացարի գիշեր մի եղավ և հիշալակելի գիշեր մի եղավ, և վստահ եմ, որ երկար ժամանակ հայ ժողովուրդը, որ ներկա էր այդտեղ, չի դիմանա այդ գիշերը, որովհետև ես քեզ շատ տեսած եմ Փեմերու վրա, թե օդար շրջանակներու մեջ, թե հայկական շրջանակներու մեջ, իրականության մեջ այդ գիշերը բացարի գիշեր մներ, այլևս չեմ գիտեր ինչ էր պատճառը, որովհետև մենք ներկա էինք այնտեղ, թե դերևս թուն լավ դրամատուրգիա մեջ էիր, տեղացություններ ինչ էր, չեմ գիտեր, եթե կարել էիք ինչ բացատրություն դուր, որպեսի Աշուշ, պետք է ասեմ, ծեր ներկայությունը ասելով, այսինքն հիմա քիչ ինձ դարունակ կթվի, որ իրար հետ հոգնագիով այսպես պրոտոկոլային խոսինք, այսօր քանի տարիներով միասին աշխատինք արդեն ֆիլմերու ֆերմամբ կամ ասենք բոլոր երգերով արդեն քրաձես, որ միասին ցանակրած են գալ, ուրեմն շատերը պիտի գազեն, որ մենք ինչու իրար հետ եսակի գխոսինք, հա, բաշնուական չենք, որովհետև իրար լավ ուժ աշնակ բարեկամներ, բայց կարլով Լաս Վեգասի հաջողությունը ասենք, իսկապես, որ շատ, այսինքն եզակի իր գարկին մեկ գիշեր մանցավ, բացարի էր, լա օրկեստրայի բաժինը ասենք, այսինքն մյուզիկալ կետնի վրա, որ Pacific Band-ը մեզի հիմա մաս մգազմելով Ժակ Քոջյանի ղեկավարությամբ, խումբը զորավոր էր արդեն, և ուրիշ մի քանի օդարներ ունենք անշուշտ խումբերներս, ուրեմն գարձես Լաս Վեգասի ասեմ այդ բաններ, մթնոլորտը, այդ կազինոյ այդ հարստությունը, և ժողովուրդին ուրեմն խանդավառությունը տեսնալով և քննահատանքը, որոնք կնամսել մոտ 600-700 հոգի է պահգացած, որոնք միայն Լոս Անջելեսում եկած էին դեպի Լաս Վեգաս, իսկ մի քանի հայր հոգի անշուշտ Մայք Խոստաջյանը մեր բարեկամները, այո, ուրեմն գրնալը, այսինքն այդ որ բացարիք որ գսեվենք այդ երեկոն, այդը լա պատճառը, ապա թե ոչ մինչև այսօր դարիներու ընթացքին փորձառությունը, այսինքն այնպիսի մեկ տեղ հասած է, որ գրնալալ այդպիսի երեկոներ հաջող շարունակվին, բայց մթնոլորտը արդեն գոգնե, որ այո, բացարիք մթնոլորտը մեր հետո, գիտես ինչ է, մենք կարծեցինք դերևս 400-500 հոգի ազիֆը լա, հերավորդյան պատճառ և այն Լաս Վեգասի մեջ շատ հայեր չկան արդեն, հետո չի ուսացինք օդարներ ալ գլան, բայց հետաքրքրական աներ, որ վերջին վարիգանին սեղաններ ավելցնել, ապրոներ թնել և այն գիտես մթնոլորտը փոխվեցավ, հետո մինչև Դիտրոյդի գոմերեն, Նյու Յորքեն և այն ինչպես լսած են, ինչպես եկած են, չեմ գիտեր, եկած էին անշուշտ մեր բարեկամները Լոս Անջելեսեն, գրնալավոր հայ ժամը մինչև այնտեղ գհասնի գոր անշուշտ, չէ, կատակ է, բայց հարցը այն չէր, դարօրինակ մթնոլորտ մստեղծվեցա, որ ես ներկա գտնված եմ, որ նկարը քեզի տեսած եմ Plaza Hotel-ի մեջ Նյու Յորք, որ գիտես հազար անցնող, այո, Ֆիլիպին, Լոնդոն, որ գտնվեցա օդար շրջանակներու մեջ, ամենից խանդավառ է սա, դի հարց չէ, բայց այն օրը խանդավառվիլը ոչ թե միայն հայերն էին, թե օդարները և թե հայերը միասնապար խանդավառվեցան, այդ էր որ հետաքրքրական էր, երկու կողմն ալ կողմ մնաց։ Գրնալ լավ, որ նույն ժամանակ ընդհանրապես հայկական բառատեսները ներս հայերը 90-ը գնենք հայկական երկեր, հայկական երաժշտություն, իսկ Լաս Վեգասի մեջ անշուշտ օդարներով ալ պատճառներով կամ ասենք այդպես որոշած էինք, որ բոլորովին այդ երեգոն դարբերպամը լավ ասելով
Ring American երկեր, անգլիական կամ ասենք կամ ֆրանսերեն կամ իտալերեն եւ այլն, ուրեմն ռեպերտուար արդեն ինքնին այնքան հատուկ բանն էր, այսինքն նրանք ասես կոնտինենտալ ինչպես սկսեն եւ երկու ժամ Շատերը չեն սպասել որ բարանտեսը առաջին բաժինը ասես որ կամ ուրեմն երկանտես նույնիսկ երկու ժամ անդադար երկիչի բեմի վրա ալա եւ ինքնախանթավարվելու ժողովուրդին դեր ունի։ Ժողովուրդը հոգնելու եւ ցանցանալու բարի հետեւի առաջին բաժին անշուշտ հայրակիրն էր մոտավորապես 20-25 վարյան։ Այո։ Ռոբեսենք, հետո պետք է երբեմն ուշադրություն ունենք վարյաններուն եւ ռոբեներուն մասին։ Հետո մոտավորապես 1 ժամ 45 ռոբե որ այդ խանթավարությունը ստեղծեցի իրական դեմի հիշատակելի օրը եղավ անշուշտ չմոռնանք որ այն օրը գալիս բոլորն ալ խանթավարված էին որ նույնիսկ Ժակը որ գյանչնանք շարանկամները դեսած են գիրնուածի եւ այլն բայց զարմանալի օր են դես խանթավարված էին բոլորն վակողները եւ այլն ինչու՞ մարդիկ դես ասի գսեն որովհետեւ մի քանի ամիսներ առաջ ներգակտնվեցան անշուշտ ուրիշ աշկերտի մը բարակային որ հravirած են քեզի ելույթ ունենալու այո բզդիկ ինչպես ասեմ ֆրանսերեն դեկալաժ այո ես պիսի ես մի ավելի դավ սախոխ քայլեր առնվեցան անշուշտ չեմ կեր բաճարով է չեն կնարվում մեկ մեղատրել երբեմն այդ դիսի կացությունները կբալային ես հիմա ասեմ եք բանեն գհավադամ սարկիս եթե սրանք բարանտես մնե կամ երկանտես մնե այդ օրվա ուրեմն նպատակը ասենք եթե երկիչն է այդ անով բաճարը երկիչն է պետք է ինքը հանցն առնի այդ երեգոյան ամբողջ այսինքն ռեգուլացիա պատասխանությունը ուրեմն մտնոլորդին բարելավման եւ ասել զվարճացնելու համար եւ այլն եթե բարանտես եկամ երկանտես է 3/4 այդ երեգոյան տասախոսությունն լա կամ բանախոսությունն լա գցանցան ժողովուրդ ցանցալի գտաննա թե ժողովուրդը եւ թե ինք արվեստագետ այսօր սկայուն մարտես փեմ չերա չադերը գարձեմ որ անպայման խմիչկո պետք է փեմելա սերկես ոչ ես եւ որ փեմ բարսանամ ոե մեկ կացության մեջ Ես ոչ խմիչ կխմեմ, ոչ սիգարետ կզխեմ։ Ատկե հետո գրնալա, որ ամեն զիվիլնալու դեմ ատարբերած։ Բայց ուրեմն պետք է նախ ներշնչումը հարազատ ըլլա քեզի, սկաս որ արդեն թունես այն օրվա։ Ճիշտ է, ժողովուրդը քրավելու համար գիտես առաջին քայլերը շատ կարևոր են, որովհետև շատ անգամներ ներկա գտնվինք բարանտեսներու կամ հավաքույտներու այդպես։ Դա պրինտոս բանբեք չէ։ Աչեն, ցախեն, վերևարեն գխոսին, գշարունակեն, գերգարեն, ժողովուրդը գցանցան աթորներու վրա նստած երկար ժամանակ ժամուղի են ինեն մինչև 11-12 եկած են երկիչին համար։ Այո, եւ մինչև 12 դակավին հայրակիրը չսկսիր։ Այդես, արդեն հոն է, որ երեգոյան, ասենք, ոե մեկ երեգոյան ցախողությունը Այսինքն բաճար գտնա որ ասեմ որ բաբա մատ երկիչ տալ թող չեր ավելի լավ գլա ով որ լա այսամ արած բացարուտյան հիմա հարցում ունիմ հայան հիմա կանի միջով ոս եկերես չէ հիմա չես խորիր որ մի քանի երկեր քեզի երկեցնենք չփախած մեր ստուդիոյեն ես գիտի գազե որ գիտի չն տատի այսինքն բայց այս անգամ բամի եւս ասեմ այս անգամ վիդեոսեմ որ մի քանի ժողովրդական երկերեն երկես ասեմ որ ամա մանուելը ժողովրդական երկեր ալ երկե եղեր գրնա երկեր արդյոք չեմ կը փորձենք ընդհանրապես գազեմ որ չէ որ հիմա ռեկորդին ասենք ցանապարհին վրա մեր երկերը որ միասին պատրաստած ենք օրինազ ես գրազես աշուշտ որակով քիչ մի բարձր երկերը նայելով ուրիշ ասենք տեսի երկերու հասնաս գոր բայց գրնալ այդ նպատակի համար չի քրված այս ոչ այո ավելի լսելու ավելի գիտես դունենես կամ ոե մեկ հետնի վրա հանկիստ մտքով այս հանկիստ քլուխով մտիկնելիք երկերեն ընդառաջ մեր երկերը նույնիսկ որ երջանկության արդյունքները այսօր համաշխարհային հետնի վրա ալ տրիա շահազի եւ ալն որ քիչ թեթև երկեր բայց խորքի մեջ անուշ քերացիկ մելոդի է եւ ալ բարերն ալ այսինքն իսկապես վանեն անգիաս բարերեն շինզու բարեր չեմ մեկ խոսքով թեպետ մենք երբեմն գփորձենք Շինզո Պարերով գիտես զարի զարի կամ ասենք երկու սիրեմ քեզ գիտես ամեն եղանակ երկի դեղ ունի գիտես եթե ճիշտ ծևով եւ ճիշտ դեղ հрамծվի հաջելի կտարնա Ադոր համար բարանտեսներուն ուրեմն ինչպես Լաս Վեգաս տեսա ռեպերտուարը փոլովին դարբեր էր անոնք չէին որոնք մենք ուղղակի ասենք տասական կամ կոնսերտի երկեր չեն բայց գարզեմ դգնամ երկեր չէ այդպես երկեր փորձենք Սասունի երկերեն մի քանի ժողովրդական երկեր եւ այլն կամ մյուսներն կարելի է ամենայն սիրով ինչի ուրեմն հարկելի հայրենագիտներ Արձագան ցանուցումները անմիջապես հետո Մանուել մեր Հաջուկին եւ Ցեր Հաջուկին համար մի երկե մի քանի հայկական ժողովրդական երկեր Սերս արի հիրտուն, սերս արնելով զիսը գավեց իր դահարի կեզ է հետուն։
մշի գմշի կրգիս մեջ է տուն կաշեցի հիտուն գրծքիտ վերա ինձ կես է մած պահեց իրատուր համբուրները դյետ է չտաս պիտի խենտենավ հայրիքներուց գարմիր վարդեն համբուր մկովնավ աչուգները դգրագու պոտ սրդիս վարահարանջյան ճարաջիջի սիրունամցի կովուկ եմ ուրուբար համբուրները դյետ է չտաս պիտի խենտենավ հայրիքներուց գարմիր վարդեն համբուր մկովնավ Açugunera de garagu potsor di svara haranjan chara jiji siluna chi popu ke buluba Երբ կես դեսա թրջուն գարձեցի Սողագի պես թուր եկեց իր բհլ բուդան չեցի Ձապը գտելով մոտս եկար սիրդս կես դհվի Եղնիգի պես հերացար երբ համբուր մուզեցի Համբուրներըտ ետեց դաս պիտի խենտենամ Հայրիքներուտ գարմիր վարդեն համբուր մկովնամ Աչուգներըտ գրագու պոտ սրդիս վարահարանջան Չարաջիջի սիրունալ չի կովուկ եմ բուրուբար Համբուրներըտ ետեց դաս պիտի խենտենամ Հայրիքներուտ գարմիր վարդեն համբուր մկովնամ Աչուգներըտ գրագու պոտ սրդիս վարահարանջան Չարաջիջի սիրունալ չի կովուկ եմ բուրուբար Աչուգներըտ գրագու պոտ սրդի սարահարանջան Չարաջիջի սիրունաղջի կոպուկ եմ ուրբար Համբուրներըտ ետեջ դաս պիտի խենտենավ Հայրիքներուտ գարմիր վարդեն համբուր մկովնավ Աչուգներըտ գրագու պոտ սրդի սարահարանջան Չարաջիջի սիրունաղջի կոպուկ եմ ուրբար Չարաջիջի սիրունաղջի կոպուկ եմ ուրբար Չարաջիջի սիրունաղջի կոպուկ եմ ուրբար Հարություն, շնորհակալ եմ։ Այս երգը անշուշտ, եթե լսեցիք, վերջին ալբոմեն է, որ Լիբանանի Երևանի ալբոմեն, անուշաղ չիք։ Իսկ երկրորդ երգը, որ գուզեմ երգել ձեզի, սա արդեն, եթե դեսազեք Սասունի Զավակները, ժապավեն ալավելի, որ այսօր գարձեմ Ճապոնիայի մեջ կաշխատի և վերջերս ալ Փարիզի մեջ ցուցադրեին, ես երբ ունեի այսօր, մոտ երեք շաբաթ առաջ համերտներով կացազեի, Եվ շատ լավ ընդնետում կդած արդեն վիլմը, ուրեմն այս երկը այդ վիլմեն մեջ դարազը անշուշտ հայկական դարազով և արեն դարպեր հանգաման կույանա, երկմը որ իր եդևի սենք կամ եղած դեկորով և ալն, ամբես որ եթե պաղթը եղավ և վիլմը դեսակ, դարպերություն պիտ տեսնեք, դա այսօր ստուդիոյին ներս անշուշտ դարպեր քիչ մոդեռն հակածենք և այլն, ավելի կեղեցիկ պիտ տեսնի վեր, եթե հայկական դարազով մլար, հիմա գրնակ ասել, թե ինչու համար դարազը չես հակած, դա միտքեն ինչ չգա, որ այսօր պիտ երգեինք այնպես, որ քիչ մալ վնաս ունի։ Չգա և նա սիրեցիս Սիրդս առավ, սրդին թրավ Եղավ իմ հոգիս Հոստումներով գաբեց սիրդս Բահեց սրդին մեջ Համբուրներով սիրդս օծեց Երդվելով անվեջ Անգարս մի օր դրությունի պես գորավ իմ հոգիս Սիրդս կոցավ, հետ դարավ, մինակ սկեցիս Սպասելով դարավեցա, չեգավ կրգիս մեջ Վեցք է գտնեմ իմ սիրուհին, բահեմ մոտ զանվեց Սպասելով դարավեցա, չեգավ կրգիս մեջ Վեցք է գտնեմ իմ սիրուհին, բահեմ մոտ զանվեց
sin sera guire che havada ci am dun tarza te helaka te arans sordi era zelo ta paresa chem ki derure urvorla sta hente dir che goda hanche Jokin chu deruchuni bes toravim hokis sil duskotsam en darab minakse ketsis das baselov darabetsa chega kurgisme vechke kutnem im siruhi ahem modasambe Spaselo darabeca čega drgizme Već je kjedne min siruhin Bahe modo sam već Bahe modo sam već Bahe modo sam već Bahe modo sam već Գրնալնալ որ այս երգը մի քիչ ցեզի դխուրտուի, բայց խորքին մեջ զպտված է այս դեսանանի մեջ, երթալով իմ սիրահարս կամ աղջիկս սեմ կամ նշանած որ բիդելար, ադոր փախցնելու կացած է զպտված եւ այլն, ադոր համար քիչ մը սրդի ցավով է որ գերքե այս երգը, բայց վերջը վերջո աղջիկը փախցուցինք եւ այլն, քացեինք լերները արդեն քաշվեցանք, ադկե վերջը այլևս կուզեմ երկ միև շարնագել, ամբատե ոչ անպոշ վիլմ բաղմությունը միտպատ մեմ ձեզի, չեմ գազեր ոչ ժամանագունինք, հատ միևս ինչ էր, հեջանլերներ, լավ ջորջ, ասիք ես ձյամար եք եմ, կան եվ որ մոտորեր ես գազեմ թունալ վիդա ամուստանաս և բատրաստվի Սարեր, սորեր, կեդեր լիջեր, երգին կասպեր, ձեզ ասում եմ ինձի մացեք է։ Դե իմ յարը, ախ իմ յարը, ձեզանից շատ սիրուն է, ձեզանից շատ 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 սիրուն է։ Ախ իմ յարը, իմ ջան յարը, ձեզանից շատ սիրուն է, ձեզանից շատ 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 սիրուն է։ Հեպատեսները բազով ծուրեր, ծարեր բարդեր ու ծաղիկներ, չեզ ասում եմ ինչի մացեք է։ Թե իմ յարը, իմ ջան յարը, ձեզանից շատ սիրուն է։ Ձեզանից շատ սիրուն է, ձեզանից շատ սիրուն է, ձեզանից շատ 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 սիրուն է։ Ախ իմ յարը, իմ ջան յարը, ձեզանից շատ սիրուն է, ձեզանից շատ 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 սիրուն է։ Աղջիկներ ու եղնիկներ, ով երկնային հրեշտակներ, չեզ ասում են մինձի մացեք է։ Թե իմ յարը, ախ իմ յարը, չեզանից շատ սիրուն է, չեզանից շատ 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 սիրուն է։ Ախ իմ յարը, իմ ջան յարը, չեզանից շատ սիրուն է, չեզանից շատ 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 սիրուն է։ Հեպատեսներ ու բնումներ, շիրամարքեր ու շոխատներ, չեզ ասում են ինչի մացեք է։ Թե իմ յարը, իմ ջան յարը, չեզանից շատ սիրուն է, չեզանից շատ սիրուն է, չեզանից շատ սիրուն է, չեզանից շատ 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 սիրուն է։ Ախ իմ յարը, իմ ջան յարը, չեզանից շատ սիրուն է, չեզանից շատ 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 սիրուն է։ Արդյունական ծանոթությունների ամիջապես հետո պիտի շարունակենք այսօրվա հայթակիրը։
Sevan bere darats vetsan yergunki dra obli panan Arachin ankam lalov pidi tsutsatrvi Lipanani khagakagan baderazmi arnchutyamb devialner nshov ankhdir patsadrutyunner ardahaydogh aganades yev vayrak deseranner barzogh khist karevor sharjabatkere Այս փացարիք վավերագրական մեգուգես շամ դևող քունավոր շարժաբատկերը պիտի ցուցադրվի մեկ օր միայն՝ գիրագի թեկտեմբեր 21 երեկոյան ժամը 8-ին Հոլիվուդ Պալադիումի սրահին մեջ Հոլիվուդ։ Դոմսերը կարելի է ապահովել ծեր շրջանի հայ խանութներեն եւ նույն օրը սրահի մուտքեն։ Մի փախցնեք առիթը եւ ականադես վկաները եղեք Լիբանանի քաղաքական պատերազմի անիմաստ, անմարդկային եւ քազանային եղբայրասպանությունները փացադրող եւ բարձող այս փացարիք շարժաբատկերով։ Into Lebanon. Շնորհակալություն Մանուել ջան, եկար մեզի զվարճացուցիր, մեր բարեկամներուն համար երկեցիր, հուսանք դարձյալ կհանդիպիս։ Բարեկամություն սե Սարգիս ջան, բարեկամություն սե, հուսամ ասելով, շնորհնամ ասելով, որ ամենամոդիկ արիթով գնանք տեսնվիլ, ծելի հանդիսականներն էլ նաև, նոր դարվա արդիվ Ֆերահյան դպրոցի անշուշտ կազմակերպած բարահանդեսը ասենք կամ նոր դարվա արդիվ հայկական խրախճանգը, որ բարի մախտանքներով, լավ մախտանքներով գրավի հետ կավատներ վերցնենք բաժակները հայոց կենացը խմելու համար, ուրեմն Ֆերահյան դպրոցի համար անշուշտ ուշը հյութունի մեջ է գազեմ, ամեն ուղարտակ կամալ գլսեք մեր թերթերեն։ Ֆերահյանի համար բի երկեսնում։ Այո, նոր դարվա արդիվ Ֆերահյանի համար բի երկեմ և անշուշտ Ժակը և մեր խումբն էլ միասին։ Իմիջիայլոց այս արիթն էլ կուզեմ օգտագործել բոլորին համար հայտնել շնորհավոր Սուրբ Ծնունդ և բարի գաղանդ ցտեսություն, շնորհակալ եմ։ Շնորհակալություն Մանուել, սիրելի դիտողներ, առևտրական ծանոթությունների անմիջապես հետո մի շարունակենք անշուշտ այսօրվա հետաքրքիրը։ Կիրակի օրվա հայտակիրի ընթացքին ցույց պիտի տանք նաև հայաստանյան վավերագրական շարժապատկերը։ Ուրեմն, այսպիսով կվերջացնենք այսօրվա հայտակիրը, հուսալով կրկին տեսնվելու ձեզի հետ Քալ Կիրակի նույն ժամուն, նույն կայանեն։ Եվ այժմ հայ ժողովրդի 1 տարեկան պատկերասպյուրի ժամեն, բարի օր և ցտեսություն ձեր բոլորին։